Барай Валеринца се стел стара чем, а Рафета Вие стел стара чем. Логика. Pare bolori, ze se taj se vod ste sabe, je voče lilone. Ze se taj se od jesen, Silvin je vjesen kartanu, aj bolo he kjatnere, vorom tu pohla kenek, ste stari. Pare bolori, hazi vin cer taso, aj očište, aj bolo he kjatnere, vorom tu pohla kenek, inc, ka kartate samar Silvin. Meka hamara kanek bolori kjatnere, je mekne bolo cunere, hat vasom du pek ki kvetik, aj ne kjati okti, vore des amene šat ne tu vikir. Karma ki vikir ne tamene meke kjati okti, asem vore du konek ne tamene hingo ժամանակ մինչև ամսի 10-ը։ Կսպասենք ձեր քվեարկությունների եւ ասեմ, որ հաղթողները կլինեն 3-ը, առաջին, երկրորդ եւ երրորդ տեղերով, կլինեն շատ հետաքրքիր մրցանակներ, մրցանակների հիմա չեմ ասի, որպեսզի ավելի հետաքրքիր լինի։ Բայց բացի ձեր ընտրած մասնակցից, ես կունենամ նաեւ իմ ընտրած հաղթողը եւ նա կստանա առանձնահատուկ նվեր։ Դե ի՞նչ, ձեզ հաջողություն եմ աղթում, իսկ մենք գնացինք։ Երկեք սկսենք։ Երկի կասնենք ավելի ժամանակակից տարբերակի։ Մի օր, մի 13 տարեկան, հմայիչ, խելացի աղջի, որի անունը Ստելա էր, հավաքեց բոլոր հայ բլոգերներին, ասեց, որ իր բաժանորդների համար մի մրցույթ կազմակերպեն, որի բաժանորդներն են. Առաջին, բաժանորդագրվել եւ լայքել 10 վիդեո։ Երկրորդ, մի նկար նկարել, որի մեջ կլինի նրանց վերաբերվող մի պատկեր։ Երրորդ, պետք է գրել իր ամենասիրելի բլոգերի անունը։ Մի աղջիկ, որի անունը Լիլիթ է, նա նույնպես բլոգեր է։ Ոչ մեկ ուշադրություն չդարձրեց նրան։ Նա իր վիդեոը գցեց։ Նա ուներ միայն 10 բաժանորդ եւ 7 վիդեո։ Նա սիրում էր նշել Մարիշոյին, Անին, Ստելային, Վիդային, Արսենին, Նիկային ու էլի լիքը բլոգերների։ Որոշեց ինքն այդպես անի, բայց ոչ մեկ ոչինչ չուղարկեց։ Հիասթափվեց աղջիկը, վերջացրեց վիդեո գցեց։ Նրա բոլորը ծաղրում էին, ոչ թե խրախուսում։ Օգնեցին իր սիրած բլոգերները եւ իրենց մրցույթի կանոնների մեջ ավելացրեցին բաժանորդագրվել նրա ալիքին եւ աղջիկը երազանքը կատարվեց։ Եվ իր սիրած բլոգերներին տեսավ, նաև իրեն բաժանորդագրվեցին։ Լավն է հեքիաթը, հետաքրքիր հեքիաթը։ Ես բաժանորդագրվեցի քո ալիքին։ Կմտամ գնալու կբաժանորդագրվեմ։ Ածնենք երկրորդ հեքիաթին։ Լինում է չի լինում, մի գեղեցիկ, նուրբ հաբերատար աղջիկ է լինում, նրա անունը Ստելա է։ Նա կազմակերպում է մրցույթ, որի ժամանակ մրցում է Լիլի Առաքելյանի հետ։ Հաղթում է մրցույթը, բայց այնքան բարի է, որ հաղթանակը կիսում է Լիլիի հետ։ Նրանք դարձան ընկերուհիներ եւ նրանց համբավը տարածվեց ամբողջ աշխարհով։ Մի քիչ կարճ հեքիաթը, բայց բարի ավարտանացավ հետաքրքիր է։ Իսկ հիմա ասենք արդեն երրորդ հեքիաթին։ Լինում է չի լինում, երկու քույրեր են լինում՝ Տեսթարը եւ Անի Մակարյանը։ Նրանք այնքան նման էին, երկուս էլ սիրում էին վիդեո նկարահանել։ Երկուսն էլ գեղեցիկ էին, ինչպես Մարգարիտը։ Մի օր Տեսթարը նկարում էր տեսահոլովակ, որի մեջ չեշտում էր մի մրցույթի մասին։ Մի աղջիկ, ով շատ է սիրում Տեսթարին, փորձեց գրել հեքիաթ։ Չգիտեմ ինչ ասեմ, այդքան էլ հեքիաթի նման չէ։ Ափսոս, որ հեքիաթը ավարտ չունեցավ։ Անցնենք արդեն 4-րդ հեքիաթին։ Լինում է չի լինում, մի աղջիկ է լինում, նա շատ գեղեցիկ է, նրա անունը Ստելա է։ Ստելան ուներ շատ հետաքրքրություններ, բայց նա արդեն ձանձրացել էր ամենիցի, չէր կարողանում նոր զբաղմունք գտնել իր համար, եւ նա նկարում էր վիդեոներ։ Հանկարծ տեսավ մի յութուբերի, Անի Մակարյան անունով։ Ստելան որոշեց նայել մի րոպե։ Ժողովուրդ, ճիշտ է, ես Անին շատ եմ սիրում, բայց ոգեշնչվել եմ Լիլի վիդեոներից, որովհետև հայկական YouTube-ով առաջին իմացել եմ Լիլի Առաքելյանին։ Անցնենք առաջ։ Ստելան որոշեց բացել իր YouTube-յան էջը։ Նա անվանեց այն Ստելա։ Ստելան սկսեց նկարել վիդեոներ։ Նրան օգնում էր իր մայրիկը։ Մի անգամ Ստելան որոշեց վիդեո գցել։ Երբ վիդեո գցեց, հաշվետ վարքյան վերան սկսեցին վատ կոմենտներ գրել։ Ստելայի առաջին վիդեոն է։ Ստելան ուշադրվեց, զվել, լացում է, բայց նրա մայրիկը նրան հույս տվեց։ Իր հավատարին բաժանորդները իր հետ էին։ Նրան հորդորեցին, որ Ստելան շարունակի։ Ստելան նկարեց շատ ակտուալ վիդեոներ, դրանք ուղղակի ռեկորդներ էին, շատ արագ էին զարգանում, մինչև 3000 բաժանորդ, 3500 որդ։ Իսկ ովքեր, որ նրանք ծաղրում էին, մնացին 30 բաժանորդի վրա, քնեղտելով նստելին։ Հետաքրքիր հեքիաթ էր, ինձ դուր եկավ։ Անցնենք 5-րդ հեքիաթին։ Լինում է չի լինում, երկու արքայից ուստրել էին Ստեսթարը եւ Անի Մակարյանը։ Նրանց առևանգում էր միջարարքային նազիր վեզիր։ Առևանգում է երկուսին։ Այդ ժամանակ մրցույթ է լինում դետազեկության։ Արքան մյուս բարի արքային ասում, ապա ոնաչ պատվի, ապա իր արքայից ուստրելին չի ստանա։
Ապա արդյոք Ֆայֆը փրկում է կոլեյնը 92-ի հետ արքայոցների գետանում մրցելու վայր։ Արքան տեսերով ոգևորվում է և հաղթում, այդպես հարթավորած կապտում են բոլորով։ Դու ոնց ասում։ Առաջ մեկնաբանությունների, անցնենք վեցերորդ հեքիաթին։ Լինում է չի լինում, մի արքայադուստր է լինում, դա շատ գեղեցիկ է լինում, ունենում է շատ գեղեցիկ անուն, Ստելա, ունենում է շատ ու շատ լավ շրջապատ, շատ է սիրում է Շունիկի, համով Ռոնիի, դա արքայադուստրերը նույնպես կարող է Շունիկ ունենալ, և մի անգամ իր Շունիկին գողանում է, և նա այնքան է տխրում, ու անընդհատ լալիս է, մտածում է Շունիկի մասին, թե ինչպես են վարվում նրա հետ, կերակրում է թե ոչ, խնամում է թե ոչ, Եվ թարսի պես, այդ օրն ամանորն է, և երբեք չեր եղել մի այդպիսի դեպ, երբ Ստելան ամանորը նշի առանց Ռոնիին։ Նա ոչինչ չէր ուզում, նա միայն իր Շունիկին, իր փուպուշիկ Ռոնիին էր ուզում։ Մոտենում էր ահա ամանորի գիշեր, արքայադուստր Ստելան, իր ընկերների, արքայազների ու արքայադուստրերի հետ պատրաստվում էր ամանորին։ Նրան օգնում են արքայադուստր Ամին և նաև արքայադուստր Լիլին։ Եվ ոչ միայն արքայադուստրերը, այլ նաև արքայազները, նրանց հետ էին, արքայազը Միշելը, արքայազը Կոլյան և շատ ուրիշներ։ Ճիշտ է, նա պատրաստվում էր ամանորին, բայց չէր դադարում մտածել իր Ռոնիի մասին և պարզվում է, որ Ռոնիին իր ծնողները թաղուն և արքան որպես կատակ պահել էին։ Ռոնիին որպեսի ամանորի ժամանակ մի փոքր անակնկալան էին, իրենց արքայադուստրեր համար։ Ճիշտ է, դաժան, բայց ինչու ոչ, հեղաշկիր ամանորյան նվեր կատակ։ Ահա, 11:55 էր և ընդամենը 5 րոպե է մնացել ամանորյա զանգերին, և Ստելայի ծնողները պատրաստում էին Ռոնիին, որպիսի հենց ամանորի 12 զանգերի ժամանակ ասեին, թե ինչու էին այդպիսի կատակ արել, իրենց արքայադուստրեր հետ։ Խելացի Ստելան հասկացավ իր ծնողներին, և նրանք տարին սկսեցին շատ ուրախ, և այդպես էլ ուրախ շարունակել անցկացնել տարին։ Հետո ճիշտ եք ապրենց դուրեկը, ու կարևորը, որ Ռոնիի մասին է, իկը ճիշտ բան կար մեջը, բայց ես ինչ չհասկացա, ինչի են իմ նայմը վրա կատակարել, բայց հետա կրկիր էր, անցնենք ու հերորդ հեքիաթին ա։ Կային երեք քույրեր, որոնց անուններն Անի, Ստելա, Մարիշ, նրանցից ամենամեծը լինում է Անի, միշտ եկա Ստելան, իսկ ամենափոքրը Մարիշ։ Իրոք է, Անին փոքրը։ Անի կարողանում էր ձեռքերի և ոտքերի կտրուկ շարժումով սառույց ստանալ։ Ստելան շատ գեղեցիկ և սպիտակամաշկ էր, բայց ապրում էր թզուկների հետ բարակամով։ Իսկ Մարիշը ուներ շատ երկար մազեր և ապրում էր ատարի մի աշտարակը։ Նրանք արքայադուստրեր էին, բայց միայն իրենց ծնողների մոտ էր ապրում Անին։ Անին մի անգամ որոշեց տնից հեռանալ, գնաց մի ժայռի գլխին Սառցե տան մեջ ապրելու, որոշ ժամանակաց մի արքայազը փախցրեց Մարիշին, և Մարիշը փախավ, քանի որ նրանք սիրում էին իրար։ Իսկ հետո չար կախարդը Ստելային կախարդեց, խնձոր տվեց, նա կերավ և քնեց շատ երկար։ Հետո արքայազնը վափորեց Ստելային և նա ապնացավ, եվս մեկ արքայազն եկավ և պալատ բերեց, Անի և Մարիշի խորդ մայրը կաչեց հրեշտակապետ Լիլիին։ Աղջիկներն իմացան, որ նրանք քույրերը, պարզվեց, որ արքայազներն եղբայրներ են, քույրերի տրված են իրենց երկիրը, կարավարեն, իսկ տղաներին իրենց երկիրը, նրանք երկրները միացրեցին, և մեծ և հզոր երկիր կազմեցին։ Իսկ հիմա արդեն անցնենք 9-րդ հեքիաթին։ Մի անգամ Անի Մակարյանը, Սթեսթամ ու Էլինա Պետրոսյանը վիդեո էին նկարում Չելուն, և նրանք նկատեցին, որ իրենց մտքերն ամեն վարկյան պակասում է, և նրանք որոշեցին փորձել, և տեսել, թե ով է դրա հեղինակը, նրանք որոշեցին պահկվել, և նրանք երնայացին տեսան, որ մուկը ուտում է իրենց մտքերը, և Անի Մակարյանը ուժեղ գոռաց, քանի որ նա վախենում էր մուկներից, և նա այնքան ուժեղ էր գոռացել, որ մուկը վախեցել է, և փախել, և Սթեսթամ ու Էլինա Պետրոսյանը նրան ասացին, որ մուկը իրենից է վախենում իսկ ինքը մկնիկից։ Այսքանը։ Վերջ։ Վերջ, հասկաց։ Էլի աղարդ, այդքան էլ աղարդ չուներ, ու վերջ, անցնենք 10-րդ հեքիաթին արդեն։ Բլոգերները պետք է գնան ամանորը նշելու ծաղկաձորում։ Սթեսթամը, Անի Մակարյանը, Լիլին, Լյով Բադալյանը, Լյուբիս Թայլը և այլն։
Նրանք որոշել էին մի հետաքրքիր վիդեո պատրաստել իրենց բաժանորդների համար։ Բայց գիշերը նրանք հարյուրի կողքի նստել էին եւ տակ թեյ էին վայելում եւ հանկարծակի աստղ էին գնում հենց այդ պահին։ Եվ ստեղ Թարը ասում է Երանի մուլտֆիլմի հերոսներ լինեին, իսկ մնացածը ասում էին՝ հա շատ լավ կլինի, եւ նրանք դառնում են մուլտֆիլմի հերոսներ, եւ ամանորը այդպես են անցկացնում, եւ առավոտյան նույն մարդիկ են դառնում։ Հեքիաթը շատ հետաքրքիր է, ուղղակի եթե վերջը ավելի մի քիչ ծավալուն լիներ, ինք արդյունքով ապրում։ Այսքանն էին այն հեքիաթները, որոնք դուք մեզ ուղարկել եք Facebook-ով, Instagram-ով կամ դրել եք վիդեոյի նկարագրություն հարցում։ Մա դիտեք միակ անիմացիա հեքիաթը։ Վերջ։ Լինում է չի լինում, մի աղջիկ է լինում, անունը Ստելլա։ Նա ինչպես իր հասակիցներից շատերը վիդեոներ էր նկարում եւ դրան գցում YouTube։ Այսօր էլ պայմանավորվել էր իր ընկերուհու Անի Մակարյանի հետ, որ հանդիպեն այգում եւ միասին մի վիդեո նկարեն։ Նրանք մի փոքր զրուցեցին եւ անցան գործի։ Ամեն ինչ շատ լավ ստացվեց եւ նկարահանումն ավարտելուց հետո Անի շտապեց տուն։ Տուն հասնելուն պես սկսեց մոնտաժել վիդեոն։ Մի քանի ժամից ամեն ինչ պատրաստ էր եւ Անին այդ տեսանյութը գցեց YouTube։ Ստելլան մտավ, որ նայի այն եւ տեսավ, որ տեսանյութի տակ կային բազմաթիվ դիսլայքեր։ Նա միանգամից զանգեց Անին, Անի լացելով ասաց, որ փակելու ալիքը եւ միանգամից անջատեց հեռախոսը։ Ստելլան որոշեց տեսնել, թե ովքեր էին դիսլայք դնողները։ Դե իհարկե սովորական մարդիկ չեն կարող տեսնել, թե ովքեր են դիսլայքներ դրել, բայց ով ասաց, որ Ստելլան սովորական մարդ էր։ Պարզվեց, որ բոլոր դիսլայքերը դրվել էին նույն հասցեից։ Ստելլան արագ հագնվեց եւ գնաց այդ հասցեով։ Հասնելով տեղ, նա մտավ տուն եւ մոտեցավ այն աղջկա մահճակալին, ով դրել էր այդ դիսլայքերը։ Եվ մեր հեքիաթը մոտեցավ իր ավարտին։ Անին հետ կանգնեց ալիքը փակելու մտքից, որովհետև այդ պատմությունը իմանալուց հետո էլ ոչ ոք չէր համարձակվում դիսլայքեր դնել, անգամ այն աղջիկը։ Առաջին հերթին նա հասկացել էր իր սխալը, իսկ երկրորդ հերթին ուղղակի չէր կարող։ Դե ինչ, այսքանն էին այն բոլոր հեքիաթները ու միակ անիմացիա հեքիաթը, որ դուք ուղարկել եք ինձ։ Միակ վատը այն էր, որ դուք կենտրոնացել էիք շատ քիչ ու մի քանի բլոգերների վրա։ Ես չէի ասել, որ ես պարտադիր եմ այդ հեքիաթներում, բայց դուք ընտրել եք ինձ։ Իմ ժամանակ կարծում եմ, ձեզ հետ կհետաքրքրի, թե ինչի էր կարդում այս հեքիաթները ձեզ Սիլվին, որովհետև հեքիաթների մեծ մասում դուք գովում եք ինձ ու ճիշտ չէ լինի, եթե ես ինքս ինձ սկսեի գովալ ու լավ խոսքեր ասեի, ու հեքիաթները ընդհանուր շատ լավն էին, բայց դուք կարող եք ընդգրկել նաև շատ բլոգերների։ Շատ շնորհակալ եմ ձեզ ու շատ շնորհակալ եմ Սիլվին, որ օգնեց ինձ ու կարդաց հեքիաթները, իսկ դուք չմոռանաք քվարկել, չմոռանաք կրկնել նորից, որ դուք ունեք ընդամենը 5 օր ժամանակ մինչև փետրվարի 10-ը։ Ակտիվ քվարկեք ու կտեսնեք, թե ով է հաղթելու։ Հիշեցնա, որ հաղթողները կլինեն 3-ը։ Կարծում ձեզ կհետաքրքրի, թե որտեղ անհետացավ Իլոնան, նա գնացել է հեքիաթների աշխարհ։ Ձեր իսկ նվերների հետևից կարող ես եւ հենց դու այլ հաղթել մեր մրցույթում։ Երիր ակտիվ ու քվերկիր։ Դե ի՞նչ, ստեսյուն, չմոռանաք լայքել այս վիդեոն, բաժանորդագրվել մեր ալիքներին ու մտնել նկարագրություն հատված, որտեղ կլինի ամեն ինչ մանրամասն, իմ ծոցկակերի լինքերը եւ այլն, արդեն գիտեք։ Դե ի՞նչ, ստեսյուն, ստեսյուն։